Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, զրուցելու ենք Արդար Հայաստան նախաձեռնության հիմնադիր անդամ Նորայր Նորիկյանի հետ, բարև ձեզ, պարոն Նորիկյան, 44 օր տևած այս պատերազմը, պարոն Նորիկյան, փաստորեն ավարտվում է Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի եւ Վլադիմիր Պուտինի համատեղ հայտարարությամբ, համաձայն դրա կողմերը կանգ են առնում իրենց տեղերում, խոսքը զորքերի մասին է, մենք ըստ երևույթին 1000-ից ավելի զոհ ունենք, վիրավորներ եւ անհետ կորածների մասին տեղեկություններ հայտնի չեն, թիվը հայտնի չի, ըստ այս հայտարարության Ադրբեջանին են հանձնվում տարածքներ, տեղակայվում են ռուս խաղաղապահներ 5 տարի ժամկետով, դուրս են բերվում հայկական զորքերը, վերադառնում են փախստականները, փոխանակվում են ռազմագերիները, բացում են տնտեսական եւ տրանսպորտային կապերը, Հայաստանի տարածքով ճանապարհ է տրամադրվում Ադրբեջանին դեպի Նախիջևան եւ Լաչինի միջանցքը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ որպես կապ է մնում, պարոն Նորիկյան, ինչու հանգեցինք այս արդյունքին։ Շնորհակալ եմ հրավերի համար, ըստ էության դուք հրապարակեցիք տարածուրեն մի քանի ժամ առաջ Հայաստանի վարչապետի, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահի Իլհամ Ալիևի միջև ստորագրված միջազգային պայմանագրի դրույթներից, ինչու այսպիսի հանգուցալուծում ստացավ, դա ռազմաքաղաքական, ռազմաճակատի բնագիծում ստեղծված իրավիճակի հետևանքն է։ Ակնհայտ է, որ Հայաստանի կամ հայկական ուժերը Արցախի պաշտպանության բանակը դիմագրավելով թուրք-ադրբեջանական, ահաբեկչական, իսլամիստական վարձկաններով զինված եւ բավականաչափ ռազմատեխնիկական հագեցվածություն ապահովող զորքին չկարողացավ դիմակայել եւ ըստ էության մենք կորցրեցինք հայտնի տարածքները, որի արդյունքում մեզ պարտադրվեց ըստ էության այս համաձայնագիրը։ Ակնհայտ է, որ սա քաղաքական, ռազմական առումով պարտություն է, այլ կերպ հնարավոր չէ բնութագրել եւ ըստ էության վարչապետը իր վերջի ժամերի լայվային միջոցով արտահայտված դիրքորոշումներում հենց արտահայտում է այն ամենը, որ սա ոչ միայն լավագույն լուծումների թվին չի պատկանում, այլ ճիշտ հակառակը սա վատթար կամ վատթարագույն ուրեմն տարբերակներից մեկ է, ըստ էության ներկայացվում է այնպես, որ Հայաստանը չի ունեցել այլընտրանք կամ վատթարագույնից խուսափելու ուրեմն արդյունք է սա, որ մենք ունենք այսպիսի տարբերակ։ Այնուամենայնիվ հարգելի Ռոբերտ, արձանագրելով իրողությունը պետք է արձանագրել, որ սա Հայաստանի քաղաքական իստեբլիշմենթի, ինչպես գործող, այնպես էլ նախորդ քաղաքական վարչակարգերի ուրեմն կրած ռազմաքաղաքական պարտությունն է, այն առումով, որ այս քաղաքական վարչակարգերը վերջի տարիներին, 20-25 տարիների ընթացքում ըստ էության չկարողացան կամ ձախողեցին Արցախի հարցի խաղաղ կարգավորման այնպիսի արդյունավետ լուծման փնտրումը կամ գտնելը, որը հնարավորություն կտար խաղաղ պայմաններում հասնել այնպիսի լուծման, որը առավել արդյունավետ կլիներ հայկական շահերի տեսանկյունից։ Բայց միաժամանակ ես հեռու եմ այն մտքից, որ միայն ամբողջ մեղքը այս կառավարության եւ այս վարչապետի ուսերին պետք է բարթել, ես խորապես համոզված եմ, որ սա մի ամբողջ քաղաքական էպոպեայի, մի ամբողջ քաղաքական հոսանքի, մի ամբողջ քաղաքական ժառանգության պարտություն էր, որոնք տարիներ շարունակ մեր հանրությանը, մեր հասարակությանը սնեցին սին ուրեմն ծրագրերով, գաղափարներով Ադրբեջանի եւ Թուրքիայի առավել նվազ վտանգ լինելու ուրեմն ձևական մտքեր մեզ հրամցնելով, ավելին այդ տարիների ընթացքում ունենալով հսկայական միջոցներ, ռեսուրսներ, կրելով քաղաքական պատասխանատվություն, ըստ էության վիժեցրեցին առավել մարտունակ բանակ ձևավորելու մեզ տրված հնարավորությունը, որովհետև եթե մենք նայում ենք հակամարտության կարգավորման պատմությանը, մենք տեսնում ենք, որ սեղանին դրված բոլոր համաձայնագրերում ըստ էության արձանագրված են եղել տարածքների ուրեմն վերադարձի խնդիրը եւ ըստ էության մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ մեզանից այդ տարածքները ուզում էր ոչ թե Ադրբեջանը եւ կամ Թուրքիան, այլ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։
Ճիշտ էր այս տարբերակով թե ոչ, պատմությունը կգնահատի։ Ես գտնում եմ, որ սխալ էր այս տարբերակով, ես գտնում եմ, որ ամենավատար տարբերակով ենք մենք փակել պատմության այս этаպը։ Մենք պետք է առավել ճկուն արտաքին քաղաքական դիվանագիտական գործունեություն ծավալենք, մենք պետք է դասեր քաղենք մեր պատմությունից, մենք պետք է լրջորեն ուսումնասիրենք 1920 թվականի Հայաստանի առաջին հանրապետության գոյությունը եւ առաջին ուրեմն հանրապետության ընթացքում տեղի ունեցած գործընթացները մենք պետք է լրջորեն ուսումնասիրեինք Արցախի հակամարտության կարգավորման պատմությունը, Սերժ Սարգսյանի հրաժարականը, դրան նախորդած ապրիլյան քարորյան պատերազմը, մենք պետք է լրջորեն ուսումնասիրեինք Արցախի հակամարտության կարգավորման բոլոր փաստաթղթերը եւ նոր իշխանությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի պարտավոր էր հանրության հետ լինել առավել անկեղծ, ներկայացնել այն բոլոր դժվարությունները, պահանջները միջազգային հանրության կողմից, որտեղ հենց նույն Նիկոլ Փաշինյանը, չէ, հիշում եք հայտարարում բազմիցս, որ եթե կլինի մի կարգավորման ծրագիր, ինքը գալու է, որ ժողովուրդն է որոշելու Արցախի վերջնական կարգավիճակը։ Ստացվեց այնպես, որ վերջի տարիների համահունչ մեր երկրի ամենաճակատագրական հարցերը լուծվեցին մի գիշերվա արդյունքում։ Եվ ունենք այն, ինչ ունենք։ Մեկ հատված բերեմ Նիկոլ Փաշինյանի լայվերից մեկում այսպիսի միտք է արտահայտում մեծ աղետ եւ մեծ սուք է մեզ համար այսպիսի ցավոտ որոշում կայացվեց այն ժամանակ, երբ պարզվեց պատերազմի ընթացքը բեկելու հնարավորություն չունենք եւ մեր առաջ խնդիր էր դրված խուսափել վատ թարագույնից։ Եթե 1 տարի առաջ համաձայնվենք 5 տարածքի վերադարձին, կունենայինք ավելի լավ վիճակ, բայց ես էլ չէի հավատա այն ժամանակ նկատի ունի, որ դա ճիշտ ճանապարհ է։ Ինչ կարող եք ասել։ Գիտեք, այստեղ արդեն ավելորդ է կամ արդեն իրադարձություններից հետո արձանագրում է հավատա չհավատալու, քաղաքական գործիչը պետության առաջնորդը պարտավոր է հաշվարկել հնարավոր բոլոր սցենարները վատթարագույնից մինչև իրատեսականը եւ իր ժողովրդին առաջնորդել այնպիսի լուծման, որը նվազ կորուստներով հնարավոր կլինի հասնել առավել արդյունավետ արդյունքների։ Գիտեք, ես չեմ ուզում հիմա այս իրավիճակում որոշակի հիշեցումներ անել, բայց մայիսի 28-ին 2018 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը ճանապարհում էր Արցախ իր որդուն զինվորական ծառայության, ես մի հրապարակման հանդես եկա, որտեղ ուղղակի հորդորում էի Նիկոլ Փաշինյանին լուծել խաղաղության հարցը, հենց այդպիսի վերնագրով էլ ես վերնագրել էի, որ լուծի խաղաղության հարցը Նիկոլ, հետևյալ հիմնավորման, որ ես ակնկալում էի, որ Նիկոլ Փաշինյանը դառնար ոչ թե պատերազմական Հայաստանի գերագույն հրամանատարը, այլ խաղաղության Հայաստանի առաջնորդը, որ նա դրսևորեր կամային որակներ եւ հատկանիշներ եւ մեր հանրությանը, միջազգային հանրությանը ցույց տար այնպիսի քաղաքական վարքագիծ, որ ինքը ունակ է ռեգիոնում, Հարավային Կովկասում պատմական առաքելություն իրականացնել եւ խաղաղություն հաստատել։ Բայց Նիկոլ Փաշինյանը կներեք, ես պետք է արտահայտվեմ, գնաց ամենաարմատական ճանապարհով, նա իր բառերն են, ասաց, որ ես սկսում եմ իմ կետից, ես պատմության աղբարկ եմ նետում Արցախի հակամարտության կարգավորման բոլոր համաձայնագրերը, ավելին նա ենթատեքստերով հանրությանը հրամցրեց, որ նախորդ բոլոր քաղաքական ռեժիմները ըստ էության հող հանձնողներ են եղել եւ բանակցությունների սեղանին քննարկվել են տարածքների վերադարձման հարցը եւ ինքը մի ղեկավար է, որը չի քննարկում այդ փաստաթղթերը եւ ինքը ղեկավարվում է իր կետից է սկսում Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում։ Արդյունքում խաղաղության փոխարեն մենք ռեգիոնը ավելի ռազմականացվեց։ Ես չեմ ուզում հիմա այստեղ մեղավորներ փնտրել, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այսօրվա արդյունքի համար մեղավոր է երրորդ հանրապետության ամբողջ քաղաքական ընտրանին։ Պարոն Նորիկյան, ներեցեք ընդհատելու համար, եթե օրինակ տեսականորեն մեզ համար հասկանալու համար եմ այս հարցը առաջադրում, 1 տարի առաջ այսպիսի առաջարկ արվեր, 5 շրջան հանձնում են, զորքերը դուրս են գալիս, խաղաղապահներ են գալիս, այսինքն այն ինչ որ ըստ էության տեղի ունենում այսօր, ինչպիսին կլիներ հանրության դիրքորոշումը։ Ենթադրում եմ, որ լինելու էր բացասական, ոչ թե ենթադրում եմ, այլ գրեթե համոզված եմ, որովհետև 20 տարի եւ ավելի շարունակ հանրությանը հայամցվել էր մի գաղափարախոսություն, մի համոզմունք, որ
մենք զենքի միջոցով եթե մի անգամ լուծել ենք Ղարաբաղի խնդիրը, մենք պատրաստ ենք մշտապես լուծել, մենք անպարտելի ենք, մեզ չեն կարող պարտության մատել, գիտեք դա ողջամիտ եւ տրամաբանական ուրեմն բանաձևում է եւ հիմնավորում է, բայց դրա տակ պետք է հիմքեր լիներ, փաստեր լիներ։ Միայն այն հանգամանքը, որ մենք այսօր ունենք այսպիսի զինված ուժերի մարտունակություն, խոսքը անձնակազմի մասին չի, խոսքը զինվածության մակարդակի մասին է։ Այսինքն խոսքը ԱԹՍ-ների դիմակայել չդիմակայելու մասին։ Այսինքն կյանք ապահովեցել, բայց ես կուզենայի այստեղ շատ կարճ մի բան ասել, ես ուզում եմ արձանագրենք սա հստակ, սա Սերժ Սարգսյանի կառուցած բանակն է, որպեսզի իմ ասածը շատ պատկերավոր չհնչի, այլ ունենա հիմք։ Սերժ Սարգսյանը 2000 թվականից մինչև 2007 թվականը հանդիսացել է պաշտպանության նախարար եւ ինքնաբավ պաշտպանության նախարար։ Դրանից տարածորեն 8 ամիս հանդիսացել է Հայաստանի վարչապետ եւ եւս 10 տարի հանդիսացել է Հայաստանի նախագահ գերագույն գլխավոր հրամանատար։ Այսինքն ինքը իր տեսակով, իր անմիջական անձով մասնակից է եղել վերջին 17-18 տարիների զինված ուժերի բանակաշինության գործընթացի թիվ 1 պատասխանատուն է եղել եւ այսօրվա գեներալներն են, Սերժ Սարգսյանի գեներալներն են, այսինքն ընդամենը մի քանի տեղաշարժեր են կատարվել եւ ես հեռու եմ այն մտքից, որ վերջի 2 տարի ընթացքում եւ ընդ որում ասեմ ձեզ վերջի 2 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի քննադատությունների ուղղված քննադատություններից մեկն էլ նա էր, որ ինքը պետք է բանակին խոստացված ուրեմն արդիականացման գործընթացում ուներ թերություններ եւ բացթողումներ։ Նիկոլ Փաշինյանը ներեցեք խոսքը հիշեցնեմ, ասաց առաջիկա տարիներին 2.5 միլիարդ դոլարի ներդրում ենք անելու, որից 1.5 միլիարդ դոլարը պետք է թալանվածից հետ բերել։ Այո, եւ ես հիշեցնեմ այդ խոսքը, որ նախքին քրեոլիգարխիկ համակարգի կարգառու ներկայացուցիչներից ակնհայտ է, որ այստեղ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ձախողվել է։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ձախողվեց բանակաշինության գործում վերջի 2 տարվա ընթացքում։ Ես չգիտեմ ադրբեջանական բանակի զինվածության մակարդակը, բայց մեր ռազմական ղեկավարությունը պարտավոր էր կանխատեսել, պլանավորել եւ ստեղծել այնպիսի պաշտպանական համակարգ, որը ունակ կլիներ դիմագրավելու ադրբեջանական ԱԹՍ-ների բանակին։ Հետևաբար սխալ պլանավորում է իրականացել, սխալ ուրեմն զինում է տեղի ունեցել, սա արդեն մասնագետները կարող են ասել։ Ակնհայտ է մի բան, որ մենք անգամ եթե զինվել ենք, ճիշտ չենք զինվել, ձեր չենք բերել այնպիսի զինատեսակներ, օրինակ գիտեք, այս պատերազմի ընթացքում ես հետևում էի մամուլին սոցցանցերին, արդեն հեգնանքի մակարդակով էր քննարկում, թե ինչու չի օգտագործվում Իսկանդերը կամ մեր Սու-30-ները, գիտեք, բայց մասնագետները եւ ընդհանրապես այդ զենքերը ձեռք բերողները պարտավոր են ներկայացնել հաշվետվություն, պատճառաբանել, թե այն ամենայնիվ ինչու իսկապես չօգտագործվեցին այդ զենքերը Եվ եթե չպետք է օգտագործվեին, ինչու համար էին ձեռք բերվել, ինչ խնդիր լուծելու համար էին դրանք ձեռք բերվել, եթե դրանք ամենակրիտիկական պահին ընդգրկված չեն եղել Հայաստանի եւ Արցախի պաշտպանության գործընթացում։ Պարոն Նորիկյան, Վլադիմիր Պուտինը խոսել է, որ այս հայտարարության նախաձեռնողները ըստ երևույթին Ռուսաստանի դերը այստեղ երկու կողմերը ընդգծում են, թե Ադրբեջանը թե Հայաստանը, հետևյալն է ասել, որ նախ մեծ ողբերգություն է անվանել Ղարաբաղում տեղի ունեցածը եւ մեջբերեմ հուսով եմ, որ վերջերս մեր ձեռնարկած բոլոր քայլերը կհանգեցնեն երկարաժամկետ խաղաղության հաստատմանը իշահ Ադրբեջանի եւ Հայաստանի ժողովուրդների։ Որն է ձեր գնահատականը, արդյոք այդ երկարաժամկետ խաղաղությանն է միտված նման բանաձևը։ Ես այս բանի ձեռնպահ կմնամ այդպես խրոխտ հավաստումից, որ տարածաշրջանում հաստատվում է կայուն խաղաղություն, բայց այնուամենայնիվ Ռուսաստանի պատկերացմամբ գուցե իրենք այդպես են պատկերացնում տարածաշրջանում խաղաղությունը, ինձ համար ակնհայտ էր մի բան, որ պատերազմի սկզբից ի վեր Եթե կհիշեք, պատերազմի 5-րդ օրը Լավրովը նորից հիշեցրեց Լավրովյան պլանը, որ բանակցությունների սեղանին դրված էր 5 գումարած երկու շրջանների վերադարձի բանաձևը, այնուհետև Ղարաբաղի կարգավիճակի անորոշ ձգձգումը։ Գիտեք, սա Ռուսաստանի տարբերակն էր։ Ինձ համար տարօրինակ էր կամ զարմանալի էր առնվազն, որ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը չուներ իր պատկերացում, իր տեսլական հարցի կարգավորման համատեքստում եւ
թեև նախորդ վարչակարգերի նկատմամբ անկախ մեր ունեցած վերաբերմունքից այնուամենայնիվ նախորդ վարչակարգերը եւ նրանց առաջնորդները ձևակերպել էին իրենց տեսլականը հենց առնվազն տարակուսանք էր առաջացնում որ գործող քաղաքական իշխանությունը չէր ձևակերպում իր տեսլականը ավելի եթե կհիշեք սկզբնական պատերազմի օրերին անգամ մենք խնդիր էինք տեսնում վերապահումնորոշ մոտիկանում բացառապես Ռուսաստանի միջնորդական առաքելության հնարավորությունը կամ դրա արդյունավետությունը այ հետո երկրորդ մասում արդեն սկսվեց վարչապետ Փաշինյանի ուղղակի բացահայտ հայտարարությունները, որ Ռուսաստանը կարող է էական նշանակալի դերակատարություն ունենալ, ավելին Ռուսաստանի խաղաղապահ ուժերը կարող են տեղակայվել տարածաշրջանում եւ ըստ էության մենք եկանք հասանք մի հանգրվանի եւ երբ փաստացի կարող ենք արձանագրել, որ ստատուս քվոն փոխվեց հարցի կարգավորման, ըստ էության Երակոմիսկի խմբի երանախագահության ֆորմատը ոչնչացվեց, ըստ էության ձևավորվեց հատուկ նոր ֆորմատ առանց միջազգային հանրության համաձայնության կամ կոնսենսուսի, ըստ որի դա Ռուսաստան-Թուրքիա կամ Պուտին-Էրդողան դուետի ուրեմն միջոցով մեր ռեգիոնում աշխարհաքաղաքական նոր քարտեզ ձևակերպվեց, որի արդյունքը այն է, ինչ այսօր մենք ունենք։ Խոսեցինք խաղաղապահներից, նրանք արդեն Արցախում են, ռուս խաղաղապահները տեղակայվում են 5 տարի ժամկետով ըստ այս հայտարարության, որը ինքնաբերաբար կարող է երկարաձգվել հերթական 5-ամյա ժամկետով, եթե այսպիսի մի պայման կա, կողմերից որևէ մեկը տվյալ ժամկետի ավարտից 6 ամիս առաջ հայտարարի սույն դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Ըստ ձեզ, ո՞րն է երաշխիքը, որ Ադրբեջանը հաջորդ 5-ամյակի ավարտին չի հայտարարի, որ այլևս հրաժարվում է այս դրույթի կիրառումից։ Որևէ երաշխիք չի կարող լինել եւ չի էլ տրվել հաստատված համաձայնագրում, կապրենք կտեսնենք, այնուամենայնիվ ակնհայտ է, որ եթե առաջիկա 5 տարիների ընթացքում չհստակեցվի Ղարաբաղի կարգավիճակը որևէ բանաձևով կամ որևէ հանգամանքով, մենք կունենանք երկու տարբերակ։ Կամ մանդատի երկարաձգում կլինի ռուսական խաղաղապահ ուժերի, կամ ռեգիոնը նորից կվերածվի ռազմական թաթերաբեմի դրա անկանխատեսելի հետևանքներով հանդերձ։ Ես չգիտեմ թե ինչ կլինի, բայց մի բան ինձ համար ակնհայտ է, որ առաջիկա 5 տարիների ընթացքում Հայաստանի քաղաքական համակարգը եւ ընդհանրապես հայկական աշխարհը պետք է ամբողջովին վերանայի իր պատկերացումները առնվազն վերջին 100 տարվա իր պատմության նկատմամբ։ Մենք պետք է փոխենք արմատապես մեր պատկերացումները պարտության եւ հաղթանակի, պատերազմի եւ խաղաղության, հարևանների հետ հարաբերությունների կարգավորման կամ դրանց ուրեմն անհնարինության հաստատման, մենք պետք է ուղղակիորեն սա շատ կարևոր միտք եմ ուզում արտահայտել, մենք պետք է կարողանանք մեր հանրային կյանքից վռնդենք ուղղակի բոլոր տեսակի քաղաքական արկածախնդիրներին, դիլետանտներին, հանրությանը սին գաղափարներով կերակրողներին, սեփական հնարավորություններից դուրս շուտ ցնորամիտ պատկերացումներ մեր հանրությանը մատուցողներին, որի արդյունքում մշտապես մեր պատմության մեջ մի քանի անգամ հաստատված պետականության կորստի արժև հայտնվելուն ուղղված գործողություններ իրականացնող անձանց եւ կարողանանք կառուցել այնպիսի Հայաստանի Հանրապետություն, որը ունակ կլինի ապահովելու իր ժողովրդի բարեկեցիկ գոյությունը սեփական հայրենիքում։ Պարոն Օրիկյան, ազգային ժողովում եւ կառավարությունում այդ գիշերային իրադարձությունները վստահաբար տեղյակ եք, ձեր գնահատմամբ կա արդյոք ներքին քաղաքական խժդժությունների վտանգ եւ ինչ է պետք անել դա կանխելու համար։ Շատ լավ հարց եք տալիս, բնականաբար։ Նաեւ հիշեցնեմ, որ վաղը 17 կուսակցությունների խորհուրդը հայտարարությամբ է հանդես եկել, որ տեղեկացնում է, որ նոյեմբերի 11-ին ժամը 13:00-ին Ազատության հրապարակում հանրահավաք հրավիրում եւ պատրաստվում են ներկայացնել իրավիճակից ելքի իրենց պատկերացումները։ Շատ լավ, շատ կարևոր հարցեր բարձրացեցիք, թույլ տվեք հանգամանորեն անդրադառնալ։ Ծանոթ եմ այդ բոլոր իրադարձություններին, նախ առաջինը այդ 17 քաղաքական ուժերը, եթե իրենք իսկապես չեն հետապնդում աթոռակռիվ բացառապես, իրենք պետք է ցույց տան ճանապարհային քարտեզ։ Նախ առաջինը պետք է հայտարարեն թե ով է իրենց վարչապետի թեկնածուն,
որ նախ անգամ մեր սահմանադրությամբ էլ այդպիսի պահանջ կա, երկրորդը իրենք պետք է հստակ ժողովրդի հետ անկեղծ լինեն եւ հայտարարեն, թե այնուամենայնիվ եթե հանկարծ իշխանափոխություն տեղի ունենա, իրենք ինչ քայլեր են իրականացնելու։ Առաջին, չեղյալ են հայտարարելու կնքված հայտնի համաձայնագիրը, Ռուսաստանի հետ դուրս են գալու, ուրեմն բանակցությունների փորձելու են վերականգնել այն ֆորմատը, որը մինչ այդ գոյություն ուներ, պատերազմ են հայտարարելու Ադրբեջանին եւ Թուրքիային եւ հետ են բերելու մեր կորցրածները, այսինքն մի քանի հարցեր են, որոնք իրենք պետք է հստակ պատասխանեն, եթե իրենք չեն պատասխանում այս հարցերին, սա հստակ ուղղակի կարելի է արձանագրել, որ մենք գործ ունենք հերթական աթոռակռվի հետ, այսինքն իրենք փորձելու են ստեղծված իրավիճակից օգտվելով քաղաքական իշխանության հարց լուծել։ Ես սա համարում եմ ուղղակի այս պահին վաղաժամ եւ ընդունելի քաղաքական վարքագիծ։ Իրենք պետք է ազնիվ լինեն հանրության հետ։ Առավել եւս այն ուժերն են այդ մարդկանց կամ կուսակցությունների թվին պատկանում, ովքեր ուղղակի պատասխանատու են եղել վերջի 20 տարիների Հայաստանի քաղաքական հանրային կյանքի համար։ Երկրորդ խնդիրը իհարկե ես երեք տեղ ունեցած ազգային ժողովում տեղ ունեցած գործընթացը ամբողջովին համարում եմ խուլիգանական արարքներ եւ կարծում եմ, որ անկախ երկրի քաղաքական իշխանության ով լինելուց երկրի իրավապահ մարմինները պարտավոր են իրավական գնահատական տալ եւ պատասխանատվության ենթարկել բոլոր ենթադրյալ հանցագործություն կատարած անձանց եւ ապահովել հասարակական կարգը երկրում։ Երրորդը կուզենայի իրավական առումով անդրադառնալ այս հարցին միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երեք կնքված պայմանագրի ուրեմն խոցելիության հարց կա։ Այսպիսի համաձայնագիր թեև ֆորմալ առումով Հայաստանի Հանրապետության վարչապետը օժտված է ստորագրելու, բայց թե մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, թե միջազգային պայմանագրերի մասին օրենքով, եթե միջազգային պայմանագրերով հաստատվում ստորագրվում են երկրի քաղաքական կամ ռազմական կյանքին վերաբերող հարցեր, ապա այդ պայմանագրերը անպայմանորեն ենթակա են վավերացման ազգային ժողովի կողմից։ Այն որում ցանկանում եմ ձեզ հստակ արձանագրել, որ ազգային ժողովը ունի սահմանադրական իրավասություն միջազգային քաղաքական կամ ռազմական բնույթի պայմանագրերը հաստատելու, ինչպես նաև չեղարկելու իրավասություն։ Տեսականորեն այդպիսի հնարավորություն առկա է, բայց գործնականում մենք չունենք այնպիսի ինքնաբավ քաղաքական օրենսդիր իշխանությունում այնպիսի քաղաքական մեծամասնություն, որը կարող է այդպիսի ուրեմն խնդիր նախաձեռնի եւ այդպիսի ուրեմն որոշում կայացնի, որովհետեւ ակնհայտ է, որ սա Նիկոլ Փաշինյանի քաղաքական որոշման արդյունքն է։ Եվ երկու նախագահներից Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանից եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանից հայտարարություններ ստացվեցին նախ Հայաստանի Հանրապետության նախագահի խոսքից բերեն նա ասում է որ մամուլից է տեղեկացել պատերազմը դադարեցնելու հայտարարության մասին իր հետ քննարկում չի եղել, չի մասնակցել բանակցության եւ նախագահը նախաձեռնում է քաղաքական խորհրդակցություններ իր խոսքով համազգային շահերի պաշտպանության մեր օրակարգից բխող լուծումները ամենակարճ ժամկետում համաձայնեցնելու նպատակով եւ երկրորդը Արայք Հարությունյանն է նշում, որ խնդրել է խորհրդանական եւ արտախորհրդանական ուժերին այցելել Արցախ եւ տեղում ծավալել քննարկումներ։ Նա նշում է, որ ինքը պատրաստվում է ողջ տեղեկատվությունը ներկայացնել քաղաքական ուժերին, արդյոք դուք պատրաստ եք նման ֆորմատներով նաեւ որպես նախաձեռնության ներկայացուցիչ հանդիպումներ ունենալ եւ ինչ հարցեր կուղեք Արմեն Սարգսյանին, Արայք Հարությունյանին։ Շատ շնորհակալ եմ, շատ կարևոր հարցադրում բարձրացրեցիք, ասեմ, որ ես ամոթալի եմ համարում, որ Հանրապետության նախագահը մամուլից է տեղեկացել նման համաձայնագրի կնքման մասին, դա քաղաքական էթիկայի բացակայության եւ ընդհանուր առմամբ եւս մեկ անգամ հավաստում է այն բանի, որ մենք ունենք կեղծ սահմանադրություն եւ ուղղակի գրոշի արժեք չունեցող սահմանադրություն եւ պետության գլուխը սահմանադրության, որը ապահովում է երաշխավորն է սահմանադրությամբ պետության բնականոն գործունեության, ուղղակի մամուլից է տեղեկացել, թե իր հայրենիքի այն պետության, որը ինքը ղեկավարում է կամ հանդիսանում է դրա նախագահը, ինչպիսի համաձայնագիր է կնքել։ Բնականաբար ես կարևորում եմ քաղաքական կոնսուլտացիաները, միաժամանակ ձեր նախորդ, ինչպես նաև այս հարցի համակողմանի պատասխանի համատեքստում հարկ եմ համարում արձանագրել, որ Արդար Հայաստան հանրային նախաձեռնությունը հենց այսօր
ընդլայնված նիստը հրավիրելու եւ համապատասխան հայտարարությամբ հանդերձ գալու, բայց ես կարող եմ այս բանին իմ մասնավոր կարծիքը արտահայտել, հարգելի Ռոբերտ, որ այո, ես արձանագրում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակով հաստատված է քաղաքական ճգնաժամ։ Սա այլ կերպ չէր կարող լինել եւ սա բնական եմ համարում եւ քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելու ուղղված գործողություններ կարծում եմ որ հենց ինքը պետք է նախաձեռնի նույն ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այսինքն ինքը պարտավոր է ուղղակիորեն նախաձեռնել քաղաքական համակարգի վերափոխման գործընթաց Եվ այդ գործընթացը, եթե պետք է վաղը Ազատության հրապարակից պահանջվի նրա հրաժարականը, ես կարծում եմ վարչապետ Փաշինյանը արդեն պահանջել է օրեր առաջ։ Այո, վարչապետ Փաշինյանը երկրի քաղաքական ճգնաժամը հանգուցալուծման ուղղված այլ գործընթաց պետք է սկսի, ինքը պետք է պատասխանատվությունը վերցնի այս իրավիճակում, եւ ես որպես Արդար Հայաստան հանրային նախաձեռնության անդամ գտնում եմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է կարողանա հանրությանը ցույց տա հստակ քաղաքական ժամանակացույց հետևյալ քայլերի իրագործելու համար։ Առաջին, մինչև մարտ կամ ապրիլ ամիսը, առավելագույնը մինչև իր վարչապետ ընտրվելու 3-րդ տարին, այսինքն մինչև 2021 թվականի մայիսի 21-ը, պետք է հանրությանը ներկայացնի ժամանակ եւ մինչև այդ ժամանակ պետք է արդեն իրականացված լինեն Ուրեմն սահմանադրական փոփոխությունների միջոցով կառավարման համակարգի փոփոխություն, խորհրդարանական կառավարման համակարգի փոփոխություն վերականգնել կիսանախագահական կառավարման համակարգը եւ նշանակել արդար նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ այս 4-5 ամիսները հնարավորություն կտան քաղաքական դաշտում ուրեմն հնարավորություն կտան բոլորին նախապատրաստվել Նիկոլ Փաշինյանը պարտավոր է նրա ղեկավարած իշխանությունը ապահովել լեգիտիմ ազատ թափանցիկ ընտրություններ Դա կարող է դառնալ միայն բացառիկ միջոցը օրինական, որպեսզի քաղաքական ճգնաժամը երկրում հանգուցալուծվի։ Սրա միջոցով ես տեսնում եմ ոչ թե աթոռափոխություն կամ իշխանափոխություն, այլ շեշտեցի կառավարման համակարգի փոփոխության միջոցով մեր հանրային կյանքում քաղաքական համակարգի արմատական վերափոխման սկզբի մեկնարկ։ Հետևաբար ես կարծում եմ, որ եթե մենք իսկապես ուզում ենք ապրել մեր հայրենիքում, ուզում ենք իսկապես դուրս գալ այս ճգնաժամից, այս ճգնաժամի հաղթահարման բանալին այս պահին գտնվում է Հայաստանի քաղաքական իշխանության ձեռքին եւ իրենք ուղղակի պարտավոր են ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը տեսնել օրինական, սահմանադրական, իրավական, ուրեմն շրջանակի ներսում որը հնարավորություն կտա երկիրը զերծ պայել քաղաքական կատակլիզմներից, երկիրը զերծ պայել բոլոր տեսակի քաղաքական արկածախնդիրների կողմից տարբեր տեսակի քաղաքական սպեկուլյացիաներ եւ ավանտյուրաներ իրականացնելու փորձից։ Այդպիսի վտանգ տեսնում։ Այո, ես տեսնում եմ, որովհետեւ հենց բայց պետքա չասել չեմ կարող, հենց Նիկոլ Փաշինյանի քաղաքական իշխանության ամենամեծագույն ձախողումներից մեկն էր, որ հենց այսօր նրա այլընտրանքը փաստորեն դարձել են մարդիկ, ովքեր ապականել են մեր երկիրը։ Այսինքն ինչ է ստացվում։ Մենք չկարողացանք ստեղծենք այնպիսի առողջ քաղաքական համակարգ, որ այդ մարդիկ պատասխանատվության ենթարկելու փոխարեն չդառնային Նիկոլ Փաշինյանի իշխանության այլընտրանքը։ Եթե դուք այսօր տեսնեք, թե ովքեր են պահանջում Նիկոլ Փաշինյանի իշխանության հրաժարականը, դուք կտեսնեք, որ մարդիկ են, ովքեր ուղակի մեր երկիրը հասցրել են այսօրից։ Դրանցից շատերը իհարկե այնտեղ կան մարդիկ, որոնց հետ հնարավոր է անգամ քաղաքական ուրեմն գործընթացների մասնակից դառնալ կամ շփվել, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ այո, կա վտանգ երկրը պերմանենտ ժամանակահատվածում ներքաշել քաղաքական սպեկուլյացիաների գիրկը դրա բոլոր բացասական հետևանքներով հանդերձ։ Մենք հայրենիք չունենք կորցնելու, սա մեր վերջին հայրենիքն է, եւ Նիկոլ Փաշինյանը պարտավոր է իր քաղաքական թիմի հետ միասին ցույց տալ հանրությանը ժամանակացույց քաղաքական համակարգի տիրող ճգնաժամը հաղթահարելու մասին։ Շնորհակալություն, պարոն Նորիկյան։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք աշխատում ենք ռազմական դրության պայմաններում Factor TV-ի տաղավարում զրուցում ենք Արդար Հայաստան նախաձեռնության հիմնադիր անդամ Նորայր Նորիկյանի հետ։